Տիկին Մկրտչյան այստեղ հավաքվել են հիմնականում կլայք, հա, իրենց ցանը բարձրացնելու կին իրենց խոսքերով քաղաքացիական կանոնավորման վերաբերյալ ըստ էության ձեր գնահատականը նաև այն առումով, որ կարծես պրակտիկայում քիչ են հանդիպում դեպքեր, երբ կինն է, հա, այսպես քաղաքացիական կարգավիճակ ունեմ, ունենում դատարանները առավել են գտնվում, քանի որ աչքաբազ եղել, կին եւ այլն։ Դուք վստահաբար խոսում եք ոչ նիկոլական իրականության մասին, որովհետև Նիկոլը առանձնահատուկ ատելություն է զգում հայ կանանց նկատմամբ, ովքեր իրենց իրավունքների եւ ազատությունների համար պայքարում են, ովքեր պայքարում են հայ հասարակության իրավունքների ու ազատությունների համար եւ առանձնակի դաժանությամբ է պատժում այդ կանանց։ Ես վստահ եմ, որ նիկոլական իրականությունը սրա մասին է, ընդ որում ցավալիորեն է նաեւ պետք է խոսենք այն մասին, որ Արեգնազ Մանուկյանը առաջիկին քաղբանտարկյալը չէ։ Նիկոլական իշխանազավթման այս 8 տարիները հենց կանանց նկատմամբ առանձնակի դաժան վերաբերմունքի մասին են եղել։ Խտրականության, ատելության խոսքի, ֆիզիկական բռնության, հոգեբանական բռնության, ընդ որում այդ սպառնալիքները այնքան իրական են եղել ազգային ժողովի նիստերի դահլիճից կին ընդդիմադիր падգամավորների նկատմամբ մինչև այսօր իրենց քաղաքացիական իրավունքներն իրացնող փողոցում քայլող կանայք։ Բոլորը ենթակա են Նիկոլի կողմից ատելության եւ այդ ատելությունն էլ հենց արտահայտվում է քննչական մարմինների դատախազության առանձնակի դաժանությամբ։ Այս տպավորությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում կոտրել ցավալիորեն չի ստացվել, որովհետև այս տպավորությունը ստեղծելու մեծ ցանկություն ունի հենց Նիկոլ Փաշինյանը։ Ինքը հասկանում է, որ եթե իրավունքի եւ արդարության մասին լինի այսօր իրականությունը, ինքը վայրկյանների ընթացքում կորցնելու է այդ աթոռը։ Եթե սրբազան պայքարի ժամանակ պետք է նռնակներ գցել Հայաստանի քաղաքացիների վրա, ապա դրան զուգահեռ պետք է քրեական օրենսգրքի ցանկացած հոդվածի տակ, ցանկացած հոդվածի տրամաբանության մեջ կարված քաղաքական գործեր ունենալ։ Հիմա այնքան լայն է սպեկտրը, դուք չեք պատկերացնում։ Ցանկացած հոդված քրեական օրենսդրությունում մենք կարող ենք ուղղակի ընթերցել Նիկոլա հպատակ իրավապահները, իրենց քննիչ, դատախազ անվանողները, որոնք զուրկ են մարդկային եւ մասնագիտական արժանապատվությունից, ուղղակի կկարեն ձեզ համար անհրաժեշտ հոդվածը։ Կապ չունի դա կլինի ահաբեկչություն, թե դա կլինի փողոցային անկարգություն, ամեն ինչ իրենք պատրաստ են այս ամեն ինչը կարել եւ դասավորել։ Կողմից տեսնենք այսպես ասած Արեգնազ Մանուկյանի մյուս կողմից էլ տեսնենք անհատական դայվերը տեսախոսը, որտեղ խոսում ենք կնոջ նկատմամբ Ոչ հակասություն չէ, այս ամեն ինչը խիստ տրամաբանական է։ Իրենց դահիճները միշտ էլ ման են գալիս իրենց զոհերին։ Դահիճները միշտ էլ տանջում են իրենց զոհերին։ Բռնարարները միշտ իրենց զոհերին հոգեբանական իմաստով են անգամ ճնշում, հանգիստ չթողելով անգամ բռնությունից հետո։ Սա այնքան տրամաբանական է, իրանք ծաղրել եւ ծաղրում են մեզ պատերազմից հետո, ծաղրել եւ ծաղրում են մեր զոհերին եռաբլուրում, քաշքշելով իրենց մայրերի նկատմամբ ֆիզիկական եւ հոգեբանական բռնություն գործադրելով։ Հիմա էլ բոլորիս կանչում են այդ բռնարարների մոտ 1000 ներողություն ծնկի գալու եւ չոքելու։